Լույս բերող թիթեռը։ Անտառի հեռավոր անկյունում մի փոքրիկ մարգագետնի վրա ապրում էր մի փոքրիկ բզեզ։ Բոլորը նրան Բզիկ էին կանչում։ Նա ուներ թափանցիկ թևեր, որոնք արևի տակ փայլում էին, կարծես փոքրիկ ադամանդներ։ Բայց բզիկի թևերը շատ թույլ էին վերև բարձրանալու համար։ Երբ մյուս միջատները բարձրանում էին ծառերի գագաթներին ու խաղում արևի ճառագայթների մեջ, բզիկը մնում էր ներքևում, խոտերի տակ։ Մի անգամ նա փորձեց մասնակցել նրանց խաղին, բայց բոլորը սկսեցին ծիծաղել։ Էս ինչ թևեր են, երևի շատ տխուր է նման թևեր ունենալ։ Ո՞ւմ են պետք, եթե չպիտի կարողանան քեզ օդ բարձրացնել, ծիծաղեց մի փայլաթևիկ թիթեռ։ Բզիկը շատ տխրեց։ Նա իր ծանր ու անշուք թևերը մի կերպ քարշ տալով տխուր, թաց աչքերով հեռացավ անտառի խորքը։ Նստեց մի քարի ու ամբողջ ձայնով սկսեց լաց լինել։ Եվ այդ պահին իր թափանցիկ թևերի մեջ նկատեց ինչ-որ փոքրիկ կայծեր։ Նա զարմացած նայեց իր թևերին, նայեց աջ, նայեց ձախ։ Նրանք լույս էին արձակում, այո, լույս։ Այդ լույսը տաք էր, դուրեկան և հանգստացնող, և թվում էր գալիս է հենց նրա սրտից։ Ու այդ օրվանից բզիկը ամեն երեկո նստում էր քարին և փայլեցնում իր թևերը։ Եվ երբ նա մտածում էր ինչ-որ լավ բանի մասին, լույսն ավելի էր ուժեղանում։ Մի օր անտառում ուժեղ փոթորիկ սկսվեց։ Լուսինը մնաց ամպերի տակ, ծառերը քամուց այս ու այն կողմ էին ճոճվում, արձակելով շատ ուժեղ ձայն, իսկ բոլոր միջատները խառնվել էին իրար։ Թիթեռները կորցրել էին տան ճանապարհը, ճպուռները կորել էին խոտերի մեջ, իսկ փոքրիկ մրջյունները չէին գտնում իրար։ Այդ ժամանակ բզիկը հիշեց իր թևերի մասին։ Էլ ե՞րբ, եթե ոչ հիմա։ Նա փակեց աչքերը, մտածեց բոլորի մասին, իրենց վախերով և օգնության հասնելու մեծ ցանկությամբ։ Եվ հանկարծ նրա թևերը սկսեցին լույս արձակել։ Սկզբից շատ փոքրիկ, իսկ հետո ավելի ուժեղ, կարծես երկու փոքրիկ ջահեր լինեին։ Լույսը տարածվեց խոտերի վրա, ծառերի տակով, մինչև հասավ մյուսներին։ «Տեսեք, լույս, լույս», գոչեց մրջյունը։ «Էստեղ, էստեղ եկեք, դեպի լույսը», ասաց թիթեռը։ Բոլորը շարժվեցին բզիկի ուղղությամբ։ Նա հպարտորեն քայլում էր, փոքրիկ թևերը փայլեցնելով, իսկ մյուսները հետևում էին բզիկին, փորձելով գտնել իրենց տան ճանապարհը։ Այդպես նա օգնեց բոլորին դուրս գալ մթությունից և վերադառնալ իրենց տները։ Առավոտյան, երբ արևը նոր էր ծագում, ամբողջ անտառը լցվել էր շնորհակալական խոսքերով։ Թիթեռը, որ մի ժամանակ ծիծաղում էր նրա վրա, մոտեցավ ու խոնարհվեց։ «Կներես, բզիկ, մենք չէինք հասկանում, թե ինչքան լույս կա քո մեջ։ Ծառին նստես, թե քարին, քո լույսն ավելին է, քան մենք կարող ենք մեր թևերով վերև բարձրանալ։ Դու բզիկ չես, դու լուսատիտիկ ես»։ Բզիկը, որին արդեն լուսատիտիկ էին անվանակոչել, ժպտաց։ «Լույսը միայն իմ մեջ չէ», ասաց նա։ «Լույսը բոլորիս մեջ կա։ Այն երևում է, երբ քո սրտում բարությունը երբեք չի չարանում։ Պարզապես ես կիսվեցի իմ լույսով ձեզ հետ»։ Այդ օրվանից բզիկը դառավ ոչ միայն լուսատիտիկ, այլ նաև անտառի պահապանը։ Երբ խորը մութն իջնում էր անտառի վրա, լուսատիտիկը դուրս էր գալիս լուսավորելու ճանապարհները։ Միգուցե ուներ ինչ-որ մեկը իր օգնության կարիքը։ Իսկ եթե երբևէ լինես անտառում ու շատ մեղմ փայլ տեսնես, իմացիր, դա լուսատիտիկն է, այն բզեզը, որի թևերից լույս է բխում, որովհետև նրա սրտում միշտ ապրում է բարությունը և ընկերների սերն ու ջերմությունը։